Արա պկիր համայնքի թիթերնիկ մանկապարտեզը մայսի 3-ից պետք է նորոգվի։ Մանկապարտեզը պակում է դրները 18 ամսով, ավելի քան 160 երեխա մնում է առանց նախադպրոցական կրթության։ Ծնողները մանկապարտեզի աշխատակիցները այդ մասին իմացել են ապրիլի 27-ին։ Առաջնային խնդիրը առհասարակ երեխայի զբաղվածությունը ապահովելն է։ Ներեցեք, բայց չեն էլ տեղավորում։ Դուք որ ասում եք տեղավորեն, թող տեղավորեն, չեն էլ տեղավորում։ Ծնողները ցանկանում են քաղաքապետանից տեղեկանալ, թե 27-ի որ մանկապարտեզ պետք է տանեն իրենց երեխաներին։ Բարբերաբար մենք հարցրել ենք երփալնելու վերանորոգում, ասել են որ վերջնական պատասխան դեռ չի եղել քաղաքապետարանի կողմից, երբ որ կլինի կտեղեկացնենք, բայց խնդիր չի լինելու, ձեր երեխաները բոլորը տեղավորել են մյուս մանկապարտեզներում, այսինքն վերանորոգումը մեր որպես ծնող ոչ մի խնդիր պետքա չառաջացնի։ Ասենք ծնող կա, որ ինքը գրանցված աշխատող չի, բայց աշխատում է, բայց գրանցված չի, բայց ծնող ինչ անի, ամուսինս գրանցված է, իսկ ես գրանցված չեմ, ես այդ դեպքում ես ինչ անի, մի երեխային պահող չունեմ, ծնողս էստեղ չի։ Ես ին բալիկի համար խոսամ, ինքը մեծ հաճիկով պարտեզ ա գալիս։ Հիմա ինքը սրես է տանելու, որ տանն ամանալու։ Ես չեմ աշխատում, բայց պետք է երեխային մանկապարտեզ գնալ։ Ծնողների հետ հանդիպեց քաղաքապետանի հանրակրթության բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Ծնողները հետաքրքրվեցին 27-ի որ մանկապարտեզ պետք է տանեն իրենց երեխաներին։ Երեխային հիմա ինչ-որ մեկը պետք է պահի, ո՞վ է պահելու։ Դա է հարցը։ Ես չեմ կարող ասել, հենց 27-ի օրվա հետ կապված, որովհետև նորից ես չեմ կարող պատասխանել։ Ծնողներին չբավարարեց քաղաքապետանի պաշտոնյայի պատասխանը։ Նրանք վճռական են տրամադրված եւ հայտարարում են, որ եթե մանկապարտեզի խնդիրը չլուծվի, երեխաներին կբերեն քաղաքապետարան։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։